Ապրիլի 19-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության նախաձեռնությամբ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետ համատեղ Հրազդանում տեղի ունեցավ հանդիպում Կոտայքի մարզի անչափահասների եւ ընտանեկան բռնության խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների, կրթության առողջապահության ոլորտների ներկայացուցիչների ու մարզի սոցիալական աշխատողների հետ։ Միջոցառումը գլխավորում էր ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանը։ Հանդիպմանը ներկային նաեւ Կոտայքի մարզի տարածքի ստորաբաժանումների անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Վարչության պետը ողջունելով ներկաներին նշեց, որ ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կիրառման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով ոստիկանության եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի ձևավորված փորձագիտական խումբը կազմակերպում է նման հանդիպումներ բոլոր մարզերում։ Ընտանեկան բռնության դեմ պայքարն ավելի արդյունավետ դարձնելու համար անհրաժեշտ է բարձրացնել շահագրգիռ կողմերի իրազեկվածության մակարդակը, խոսել առկա խնդիրների եւ համագործակցության միջոցով դրանց լուծման ուղիների մասին։ Նելի Դուրյանը բերեց վիճակագրական տվյալներ, խոսեց ընտանեկան բռնության տեսակների ու ձևերի մասին։ Նա նշեց, թե ոստիկանները վերապատրաստման ինչպիսի դասընթացներ են անցել, ոստիկանն առաջին արձագանքի համար ինչպես է գործում, որոնք են ռիսկի գնահատման առանձնահատկությունները։ Բանախոսները ներկայացրին օրենքից բխող իրավասու մյուս մարմինների գործառույթները, հատկապես ընտանեկան բռնությունների կանխարգելման գործում իրենց լուրջ առաքելությունն ունեն շահագրգիռ հասարակական կառույցներն ու սոցիալական ծառայողները։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին միջգերատեսչական փոխգործակցության վերաբերյալ այլ հարցեր եւս։